տարապես զորախաղերը դա միայն ցուցադրական բան չի, դա նաև փորձել է, դա ոնց որ գեներալները պետենցիալ կամ ուղղակի փորձ թատրոնի մաչ է, ասենք պրեմիերայի ծառը, փորձել են, իրենք տարբեր սցենարներ են մշակում, հետաքրքիրը ասենք որ Վրաստանին են անընդհատ փորձում ներգրավել, այդ թուրքական, այդ ոսման և մերձկասկան թուրքերի այդ բանի մեջ, Վրաստանը ոնց որ թե ստիպված մասնակցում է այդ խաղերին։ Ինչ վերաբերում է Նախիջևանյան զորախաղերի, մենք նաև ասենք Նախիջևանը պիտի հաշվի առնենք մեր ծրագրերի մեջ, ոչ միայն Արցախի շուրջ գտնված տարածքները, այլ նաև Վայքի և Սյունիքի շուրջ գտնված տարածքները պիտի հաշվի առնենք մեր պլաններում և համապատասխան պատրաստվենք թե անձնակազմը, թե հասարակությունը, այնքան կարևոր է, օրինակ ենթադրենք բանակում կոնկրետ բաներ չեմ ուզում ասեմ, որ նորմալ պատրաստություն է տեսնում զորքը, շտաբը, որպեսզի ասենք այդ տարածքները հետ վերցնենք մեր պապական հողերը, բայց ոչ մի աշխատանք չի տալվում հասարակության մեջ, ոչ պետության մարմինների կողմից, ոչ պետության կողմից հովանավորվող ինչ-որ հետերների կողմից, չկա ոչ մի աշխատանք, ամենայն դեպս տեսանելի չի ու հասարակությունը ոնց որ առաջ պաշտպանողական, ասենք մարտերի պաշտպանողական պատերազմի կողմնակից ոնց իրենց հարցրել են, այդ շարունակում է մնալ, իսկ հարձակողական մարտերն են, որ թույլ կտան ինչ որտեղ իրավիճակը փոխել, կտրուկ փոխել։ Բանը, հա, մի բանը լավ ասել, զորախաղերի մեջ թուրքերի մոտ հիմա նոր տենդենս կա, որ թուրքական ինքնաթիռներով Ագրեսիայի զորախաղերին թուրքերը մերձկասկյան ոսմանների մոտ գնալուց իրենց ինքնաթիռներով են գնում, դա նորություն է, այս տարվանից շատ հետաքրքիր նորություն է, որ հետիք խոսումա նաև դրա մասին, որ իրանք արդեն այնքան համոզված են իրենց ուտաչումների որակի վրա, որ թույլ են տալի այդ բազման միլիոնանոց սարքերի ղեկին նստեն, այդպես երկար ժամկետ թռիչքներ ապահովել։ Կարճ ասած, թուրքը պատրաստվում է, դա ցուցանիշն է, որ թուրքերի որակը զինվորական բարձրանում է, մենք էլ պիտի մերը բարձրացնենք, մեր մրցավազքը պիտի լինի ոչ թե սպառազինության մեջ, որտեղ մենք սպառազինության մեջ տակ ենք տանք հասկանալի պատճառներով ինչ-որտեղ օբյեկտիվ, այլ նաև զինվորական և հասարակության որակը բարձրացնելու մեջ։ Մեզ զոհեր չի կարելի շատ տալ, որովհետև մենք եթե փոքրաթիվ ազգ չենք, գոնե Հայաստանի Հանրապետությունը քիչ մարդ է բնակվում, և մեծականակ զոհերով ինչ-որ նվաճումներ ունենալը դա կբերի վրա, ոնց որ ասած Պիրոսի հաղթանակ կլինի, որ մեծ հարցական է, դրանից կողքվենք թե չէ։ Կարճ ասած, զինվորականությունը և հասարակությունը պիտի պատրաստվի շատ արագ տեմպերով, պիտի պատրաստվի առաջ գնալու, այդ Բաքուն առանց պատրաստվելու վերցնելը կլինի մեծ քանակի զոհերով։ Կարճ ասած, խրամատերում նստած զինվորը, որը միշտ խրամատի հետ կապված է, իր ասելը ամսում, շատ դժվար է իրան համոզել, որ դու պետք է 400 կիլոմետր մինչև Բաքու քայլես, իրա մարմիններ սովոր չի նման բաշխում։